փաստաբան Տիգրան Աթանեսյանին։ Պարոն Աթանեսյան, ձեր դիտարկումները դատարանի այս որոշման առնչությամբ։ Տեսեք, ինքը դատավոր Դոլմազյանը, եթե ինքը որոշող լիներ, Արմենին ամենասկզբից կալանքից կազատեր։ Գործի քննության համար, այսպես կոչված գործի, այսպես կոչված քննության, ոչ մի անհրաժեշտություն չկար։ Եվ իմ այսօրվա միտքը, որ որոշումները կայացում են այլ տեղ, ուղղակի Դոլմազյանը դրանք ձևակերպում է, ինչը դատավորը շատ ծանր տարավ եւ մոռացավ, որ փաստաբանին չի կարելի հետապնդել իր կարծիքի համար, ցույց է տալի, որ ես ճիշտ եմ։ Ճիշտ էր նաև իմ դիտարկումը հենց ապացուցվեց կայացված որոշմամբ, մի բացարձակ իմաստ չկա տնային կալանքի, բացի մեկ իմաստից՝ Արմեն Աշոտյանի քաղաքական գործունեության սահմանափակումը եւ հալածանքը։ Ամեն դեպքում տնային կալանքը, հավատացեք, եւս հեշտ խափման միջոց չէ, ծանր է եւ ունի իր մեծ դժվարությունները։ Քաղաքական հետապնդումը շարունակվում է, նորից եմ ասել, քաղաքական պրոցեսները սկսվում են այլ վայրերում եւ ավարտվում են այլտեղ։ Սրանք իրավական չեն, որպեսզի դատական նիստերի դահլիճում ավարտվեն կամ հանգուցալուծվեն։ Դուք ապրենք, կտեսնենք։ Շնորհակալություն։